Ձեզների բաժանորդներ այսօր իմ աղջիկը Սալվաշտիկը պատրաստել է այսպիսի հիանալի հացի խմոր, ահա նա, ահա։ Դեսեք ինչքան լավ է ստացվել մեր հացը, գնդերը պարզապես ես եմ պատրաստել տեղադրել, բայց խմորը ինքն է պատրաստել։ Ես էլ պարզապես ձեզ հետ կարտ կտկիսվեմ, թե ինչպես կարելի արագ թթվեցնել խմորը, որպեսզի այն բարձրանա, և ինչպես անենք, որպեսզի ունենա այսպիսի գեղեցիկ տեսք։ Իսկ եթե խմորի պատրաստման ձևը կցանկանաք տեսնել, ուրեմն Ալվարդիկ ջան, կպատրաստես, որ մեր բաժանորդները տեսնեն։ Այո։ Կպատրաստի Ալվարդիկս, այսպիսով դիտենք տեսանյութը, թե ինչպես ենք պատրաստել այս հացը, կամ ինչպես անենք, որպեսզի ասենք, սովածել մեր ընտանիքի անդամները շուտ ենք ուզում թթվի, դա լինի հաց, լինի բուրգի, ինչպես անենք, որպեսզի ինքը արագ թթվի ու բարձրանա։ Այսքան ինչ կցանկանայի կիսվեի ձեզ հետ, մնացեք մեզ հետ, ովքեր բաժանորդակրված էլ չեն մեր ալիքում, բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսի նմանատիպ տեսանյութեր օգտակար բաց չթողնեք։ Իսկ եթե դուք դնեք շատ-շատ լայքեր, ուրեմն Ալվարդիկս կպատրաստի հացի խմորը և պարտադիր կներկասնի ձեզ, չավ ջան։ Մենք սել ենք այն խաղ միջի ծաղիկը կսարկենք, սարկեցինք և չկրնացանք։ Հա, դե լավ, ինչ եվ է սերներ, իսկ այժմ դիտենք, թե ինչպես կարելի է անել հացի խմորը, որպեսզի ստանանք այսպիսի կարմիր գեղեցիկ տեսք, ինչպես նաև, որպեսզի արագ թթվեցում կատարվի։ Դիտենք տեսանյութը։ Սիրելի բաժանորդներ, հիմա կցանկանամ ձեզ հետ կիսվեմ մեկ տեսանյութով ևս։ Օրինակ տեսեք, մեր հացի խմորն է սա, ինչքան լավ է ինքը բարձրացել։ Որպեսզի արագ բարձրանա, ինչ կարող ենք անել։ Ես դնում եմ ջեռոցի մեջ։ Օրինակ, եթե ասենք շատ շտաբ է, պետք բուրկին է կամ հացն է, ես կդնեմ սկզբից ջեռոցի մեջ, մի կես վարգյան կմիացնեմ, այնքան որ ինքը իր մեջ ջերմություն ապահովե, այնուհետև կմտցնեմ ջեռոցի մեջ, ինքը շատ արագ կբարձրանա, իսկ այնուհետև նոր կթխենք հացը։ Ուրեմն հիմա արդեն ինքը լավ բարձրացել է, հիմա նոր այս մեր հացերի վրա ես կքսեմ ձու, որպեսզի ինքը ունենա շատ կարմիր գեղեցիկ տեսք, հետո նոր ես կմտցնեմ վառարան, որպեսզի ինքը եփվի, մեր հացերը շատ արագ կստացվի այդ տարբերակով։ Ահա, հիմա հացի վրա կքսեմ ձուն։ Սիրելիներ, ես ասեմ, որ ձեր լայքերը հաշվի առել, այս խմորն էլ իմ փոքր աղջիկս է հացի պատրաստել, ինքը ընտանը 6 տարեկան է, տեսեք ինչպիսի խմոր է պատրաստել։ Իմ մեծ աղջիկս Մոնիկա պարտադիր ձեզ հետ կկիսվի բուլկին պատրաստելու տարբերակով, եթե այսօր էլ չհասցնենք, ուրեմն վաղը, պարտադիր կկիսվենք և շատ շնորհակալ ենք ձեր դրած լայքերի համար, և կտեսնեք, թե մեր երեխաները ինչպես են օգնում իրենց մայրիկին տարբեր հարցերում պատրաստում տարբեր հիանալի կիրագրատեսակներ։ Մեկ էլ ասեմ իմաստուն խորհուրդներ, իմ ալիքում ես մի բան եմ տեղադրել, շատ հետաքրքիր էր այսօր երկինքը, երկինքն էի նկարում, որպեսզի այնտեղ տեսանյութ տեղադրեի, իմաստուն խորհուրդներ էի ուզում տեղադրել, երկինքը նկարելիս կարծես երկնքում մի գնդակ լիներ, փոքրիկ գնդակ, և ես դա նկարել գցել եմ, այնտեղ տեսեք, մի բան մտածեցի, թե իմ հեռախոսիս լույսն եմ, երևի միացրած թող է այդ լույսներ, բայց պարզվեց, որ դա չէր, այնպես որ ովքեր գրանցված չեն այդ ալիկում, գրանցվեք, ես համ մեր երեխաների ալիկը կտեղադրեմ Սիլկան, և ինչպես նաև իմաստուն խորհուրդները, մի հատ նայեք, շատ հետաքրքիր գնդակ էր, որը երկնքում կարծես պտտվում էր, ուղղակի պարտադիր մտեք այդ ալիկ նայեք։ Իսկ հիմա տեղադրեմ, որպեսի հացը թխվի, այնուհետև նորից կմիանամ վերջնական արդյունքով կկիսվեմ ձեզ հետ։ Եվ եթե այս խմորի պատրաստման ձևն էլ ձեզ դուր եկավ, ուրեմն իմ Ալվարդիկը անպայման կպատրաստի այս խմորը, և կտեսնեք, թե ինքը ինչպես է պատրաստում խմորը, որ այսքան հիանալի լավ հացեր ենք ստանում։